Ջուլիա, ես ինչ ավտոմոյկայի ձեներ ես հանում։ Չես կարող ինչ նորմալ խմես այդ ռոյալի բուն։ Ես էլ սենց եմ խմում։ Դու չես խմում, դու տանջում ես այդ բույին։ Ձերդ կտրի թող հանգիստ խմեմ։ Բայց զգուշ խմի, հաջորդ անգամ կենթայիների իրավունքների պաշտպանները գալու են հետևիցդ։ Լվացքը վերջացավ։ Գրպանից հանգել։ Հոպ, իսկ ով ասեց, որ Սամսոնինն է։ Բաումն է, Շավոյնն է։ Ջուլիա, մի հատ տրամաբանի, Շավոյն որտեղից $100։ Հենց այդ նույն տրամաբանությամբ էլ ասում եմ, այս Սամսոնի փողը չի կարա լինի։ Ինչի։ Որովհետև Սամսոնը չի կարա $100 փող ունենա, այդ իր համար շատ քիչ է։ Իր մոտ պետք է մինիմում $500 չափ փող լինի։ Ջուլիա, дай сюда այդ փողը, այդ փողը ինձ շատ պետք է։ Это вопрос жизни и смерти։ Ինչի՞ դա պետք։ Պետք է։ Ինչ։ Պետք է եղուկները սարքեմ։ Վայ։ Այդ հիմա жизни ու смерти հարց է։ Հա, դու ստեղ թե քեզ կսպանեմ։ Նանա, արի ես փողը մարդավարի կիսեի։ Нет, այդ փողը մենակ իմն է։ Дай сюда! Кисатирь! Добилась своего! Շատլապանը, ջան, տույ, առանց եղնիկ, համբան, տույ, Ես ինչ լավներ ես եղնիկի միսը։ Շատ լավներ, ուժեղ կերանք ու խամեցինք։ Բայց որ ես չխփեի այդ եղնիկին, սենց կև չէին կանի։ Ով դու։ Այդ ես խփեցի եղնիկի ոտին։ Հա, բայց քո կրակելուց հետո ինքը հələ 3 ոտով վազում էր։ Իսկ ես ուղիղ կրակեցի թոքերին շունչը փչեց։ Հայ, կարող ասես այդ խորովաստը դու ես դրել։ Բայելով, ես էի մաղալի մոտ ջեռը։ Բա մոռացել ով էր այդ միսը բաստումա դրել։ Էս ովա։ Բարև ձեզ։ Բարև։ Սա է Սամսոն և Շավարժ Բլբուլյանների բնակարանը։ Այս ապեր։ Ձեզնից որևէ մեկը այսօր եղնիկ որսացել է։ Հա, ես եմ որսացել, կրակել եմ դուզ ոտին։ Չէ, ես եմ որսացել։ Անենց կրակեցի, սաղ թոքերը ցանց սարքեցի։ Շատ լավ։ Ինչի, ուզում եք մեզ տանեք ձեր մոտ սնայպեր։ Չէ, ուզում ենք տանենք մեզ մոտ մի 6 տարի նստացնենք։ Կովկասյան վերջին կարմրապոչ եղնիկին սպանելու համար։ Չէ, այդ ես չեմ կրակել, այդ իքն է կրակել։ Չէ, ես չեմ կրակել, ես բաստուրմա եմ դրել, բաստուրմի համար է դա չի ասնում։ Եկեք գնանք բաժին, այնտեղ կպարզենք, լավ։ Հələ մի վարկան, էլի ընկեր ոստիկան, բայց հաստատ վերջի եղնիկն է, լավ եք նայե։ Հա, կա 3000 հատ որց եղնիկ ու մի հատ էգ։ Ու դուք այդ վերջին էգին եք ոչնչացրել։ Ոնց, այդ մեկին 3000 հատ որցը հասնում։ Այո։ Դե ասա այդ եղնիկին փրկել ենք էլի տանջանքներից։ Փաստորեն դուք եք սպանել։ Չէ, բայց ասենք, խոսքի օրինակ, պատկերացնենք, մենք ենք կրակել։ Դրա համար ինչ պատիժ է հասնում։ Պատկերացնենք էլի։ Դե կամ պիտի տուգանք վճարեք, կամ էլ ազատազրկում։
Իսկ իշքամ ատուգանքը։ 8 միլիոն 400 հազար դրամ։ Ես այդքան փող չունեմ, իսկ ազատազրկումը քանի տարի է։ 6 տարի։ Իսկ կներեք էլի, կարամ ես իմ մասը փողը տամ, ինքը իր մասը նստի։ Չէ, չեք կարա։ Կամ ամբողջը վճարում եք, կամ նստացնում ենք։ Գեր ոստիկան, եկեք մի հատ գնանք հանգիստ նստենք խոսանք էլի։ Եկեք, համեցեք։ Լավ, ասենք տվեցինք այդ փողը, բայց դուք դրանով ինչ եք անելու, որպես բարոյական վնաս բաժանելու եք այդ ворցերի մեջ։ Ոչ, այդ գումարով պետությունը էք եղնիկ է գնելու։ Մարմնավաճառ եղնիկ եք բերելու։ Հիմա վճարում եք, թե ձերբակալում եմ ձեզ։ Չէ, պարոն ոստիկան, ես կվճարեմ։ Շատ լավ։ Այստեղ ստորագրեք։ Երկուշաբթի կմոտենաք ոստիկանության բաժանմունք եւ կվճարեք տուգանքը։ Շատ լավ։ Ասում եմ, պարոն ոստիկան, մեկը արդեն գործը հարած է, էլի։ Ասում եմ, կարող է մի հատ լավ համով եղնիկի մսով բրդուճ խեղտես, էլ երբ պատիսես բան ուտես։ Հա, էլի։ Ճիշտ է։ Մեկը եղնիկին էլ հետ չենք բերի։ Փորձեմ։ Սպասի։ Մերսի։ Անուշարա։ Շատ համով է։ Շատ համով է։ Գինն էլ 8 միլիոն 400 հազար դրամ է։ Հա, այդ բրդուճի գինը 8 միլիոն 400 հազար դրամ է։ Կամ վճարի այդ գումարը, կամ էլ որպես եղնիկի սպանության մասնակից գնում ենք իրար հետ նստելու։